Ողջունում ենք ձեզ Գաֆեսչյան արվեստի կենտրոնում այս հրաշալի երեկոյան։ Շնորհակալություն, որ միացել եք այսօր մեզ։ Այսօր տեղի ունենում Ervand Kochar մարտահրավեր ժամանակին ցուցադրության բացումը Գաֆեսչյան արվեստի կենտրոնում։ Այսօր փակ բացումն է, վաղը կլինի հանրային բացումը։ Ցուցադրությունը տեղի ունենում Գաֆեսչյան արվեստի կենտրոնի միջթանգարանային համագործակցության ծրագրի շրջանակներում, որի ընթացքում մենք մեր քույր թանգարաններին փորձում ենք ավելի տեսանելի դարձնել, իրենց հավաքածուները նորովի ներկայացնել մեր հանրությանը։ Եվ այսօր դա տեղի ունեցավ Ervand Kochar-ի թանգարանի հետ։ Ցուցադրությունը նվիրված է Maestro-ի 115-ամյակին և ներկայացնում է իր աշխատանքների ընտրանին և Kochar-ի թանգարանից և մասնավոր հավաքածուներից։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Kochar-ի թանգարանին, իդեմս տիկին Լալա Kochar-ի և իր անձնակազմի։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել մշակույթի նախարարությանը, ում թույլ տվությամբ տեղի ունեցավ ցուցադրությունը, և ինչպես նաև մեր մասնավոր կոլեկցիոներներին, ովքեր մեծահոգաբար համաձայնեցին իրենց աշխատանքները հանրայնացնել, որպեսզի ոչ միայն իրենք վայելեն, այլև մեր հանրությունը վայելի։ Ցուցադրությունը տեղի կունենա մինչև դեկտեմբերի 14-ը և մուտքը կլինի անվճար։ Այսքանը ցուցադրության մասին, խոսքը սիրով փոխանցում եմ տիկին Լալա Kochar-ին։ Հարգարժան տիկնագև պարոնայք, սիրելի հայրենակիցներ, Գավեշյան թանգարան հիմնադրամը իսկական նվեր մատուցեց Maestro-ի ծննդյան 115-ամյակին, դառնալով, հանդես գալով որպես այս հրաշալի ցուցահանդեսի նախաձեռնող և գլխավոր կազմակերպիչ։ Բոլորիս համար շատ կարևոր է Kochar-ի կյանքը, որը կարողացավ հանդգնեց ավելի շուտ մարտահրավեր նետել ժամանակին և հավերժանալ։ Փարիզյան շրջանում ստեղծած տարածական նկարչությունը Kochar-ի մոծագույն նվաճումներից են, սա նոր խոսք է արվեստում, պլաստիկ գեղանկարչական նոր մտածողություն, նոր արտահայտչաձև, որը տակնու վրա արեց ավանդական գեղանկարչության մասին մեր պատկերացումները, և ֆրանսիացի հանրահռչակ արվեստի Վալդեմար Ժորժի կարծիքով Kochar-ի տարածական նկարչությունը արդի արվեստի բարձրագույն նվաճումներից է, որը նոր ուղի, նոր տեսողականություն է բացում նկարիչների և քանդակագործների համար։ Kochar-ը նաև մեր ազգային մտածողության, մեր ազգային ինքնագիտակցության զարթոնքի մեծագույն նախակարապետներից էր։ Իր կյանքի երևանյան շրջանում ապրելով այս ազգային բնաջնջող հասարակարգում, նա կարողացավ կերտել Սասունցի Դավիթ, կարողացավ կերտել Վարդան Մամիկոնյան, Զվարթնոցի Արծիվ, Կոմիտաս, Էրեբունի Երևան և էլի բազմաթիվ շատ ստեղծագործություններ, այսպիսով մեծապես նպաստելով և ծառայելով մեր ազգային ոգու արթնացման, մեր ազգային հիշողության վերածննդին և պահպանմանը։ Ես համոզված եմ, որ այս ցուցահանդեսը կդառնա մեր մշակութային հանրության համար մեծ իրադարձություն, այն ազդակ կդառնա Kochar-ի ստեղծագործությունների նորովի ընկալման համար, և շնորհակալություն եմ հայտնում օգտվելով արետից Վահագն Մարաբյանին, Գաֆեսչյան հիմնադրամի աշխատակիցներին, բոլոր նրանց, ում ջանքերով իրականացավ այս հրաշալի ցուցահանդեսը։ Ցանկանում եմ առանձնահատուկ շնորհակալություն հայտնել Աստղիկ Մարաբյանին, նրա մեծ նվիրումի, ջանասիրության, այս կազմակերպչական գերանդի և այն մեծ խանդավառության համար, որով կարողացավ վարակել բոլորին։ Վստահ եմ, արդեն առիթ ունեցաք ծանոթանալու աշխատանքներին, եկեք ևս մի քանի րոպե վայելենք այս հրաշալի ստեղծագործությունները, և ապա միասին բարձրանանք վերև մեր երեք սուզորդների հարթակ, որտեղ կլինի հյուրասիրություն և առիթ կլինի նաև մտորելու, կիսվելու տպավորություններով ցուցադրության մասին։ Շնորհակալություն։